Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ Փաշինյանը ընդունել է գերմանական վերականգնման վարկերի բանկի պատվիրակությանը, քննարկվել են Հայաստանում բանկի ներգրավվածությամբ նոր ծրագրերի իրականացման հնարավորությունները։ Վերականգնման վարկերի բանկի ներկայացուցիչը ընդգծել է, որ KfW-ն պատրաստ է աջակցել Հայաստանի կառավարությանը նոր ծրագրերի իրականացման գործում։ Երեկոյան տեղի ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախաձեռնող խմբի նիստ, որը վարել է Փաշինյանը։ Անվտանգության խորհրդի քարտուղարը ներկայացրել է ապրիլի 5-ին Բրյուսելում կայացած Եռակողմ հանդիպման վերաբերյալ զեկույց և պատասխանել է հարցերին։ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանում այսօր Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի գործով վերջին դատական լսումներն են ընթացել, այսօր Հայաստանը պատասխանում էր Ադրբեջանի ներկայացրած առարկություններին։ Ադրբեջանի տարբեր դրվագներով փորձել էր ցույց տալ, թե Հայաստանի ներկայացված պնդումները ռասայական խտրականության բոլոր ձևերի վերահսկման մասին կոնվենցիայի շրջանակներում չեն։ Հայկական կողմը այսօր ևս տարբեր ապացույցներով հաստատել է իր պնդումները, ներկայացնելով, որ դրանք կոնվենցիայի շրջանակներում են։ Ըստ այդմ հայկական կողմը պահանջել է դատարանից մերժել Ադրբեջանի առարկությունները, հաջորդ չափած դատարանը շարունակելու է Ադրբեջանն դեմ Հայաստանի գործով դատական լսումները, որտեղ Հայաստանն է ներկայացնելու իր առարկությունները։ Շուշիի կանաչ ջամ եկեղեցին այլևս չկա, հիմնվելով իր հետազոտությունների վրա, ահազանգի հնչեցրել Կորնելի համալսարանի Caucasus Heritage Watch նախաձեռնությունը։ Այդ մասին ահազանգը հրապարակված է նախաձեռնության Facebook-յան էջում կից սարբայնակային լուսանկարներով։ Այն, որ ադրբեջանցիները սկսել են քանդել Շուշիի կանաչ ջամ կոչվող Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին, ահազանգ հնչեցվել է մի քանի անգամ։ Այժմ Կորնելի համալսարանի Caucasus Heritage Watch նախաձեռնությունը արբանյակային լուսանկարներով է դաապացուցում և ահազանգ հնչեցնում։ 2023 թվականի դեկտեմբերի 28-ից մինչև 2024 թվականի ապրիլի 4-ն ընկած ժամանակահատվածում ավերվել է Շուշիի 177-ամյա հուշարձան Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին, որը Ադրբեջանի կողմից արդարադատության միջազգային դատարանի կողմից 2021 թվականի դեկտեմբերի հրամանի ամենակոպիտ խախտումն է։ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը դեռ 2021 թվականի դեկտեմբերի 7-ի վճռով Ադրբեջանին պարտավորեցրել էր ձեռնարկել բոլոր անհրաժեշտ քայլերը, կանխելու և պատժելու վանդալիզմի դրսևորումները հայկական մշակութային ժառանգության նկատմամբ, ներառյալ պաշտամունքի վայրերի, հուշարձանների, գերեզմանատների։ Կորնելի համալսարանի հետազոտողները իրենց գրառման մեջ նաև նշել են, երբ է կառուցվել եկեղեցին և ինչ պատմություն ունի։ 1847 թվականին հայերի կողմից կառուցված եկեղեցին, որը կոչվում է կանաչ ջամ, կանաչ մատուռ, վնասվել է 2020 թվականի պատերազմի ժամանակ։ Պատերազմից հետո ռուս ուղափար եկեղեցու Բաքվի թեմը հավակնում էր շենքին և խոստանում վերականգնում, այնուամենայնիվ եկեղեցին այժմ չկա։ Նախաձեռնության հեղինակները ուշադրություն են հրավիրում եկեղեցու հայկական լինելու հանգամանքին, նշելով, որ այն հայերեն գրառումներ ունի։ Զանգակատան մուտքի մոտ հայերեն շնարական արձանագրություններ են գրված։ Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին կառուցվել է Շուշի քաղաքի Բարոն Հովհաննես և Բաբա Ստեփանյան Հովնանենցի կողմից, ի հիշատակ իրենց հանգուցյալ եղբոր Մկրտիչի 1847 թվականին։ Բացի այս գրառումից կից հղումով ներկայացված է եկեղեցու պատմության մեկ այլ վկայություն։ Մասնագետները բազմից են ահազանգել, որ մշակութային հուշարձանները ոչնչացնելով Ադրբեջանը փորձում է ամեն կերպ Արցախում վերածնել հայկական հետքը։ Լեռնային Ղարաբաղում եկեղեցիների վրայից նաև խաչեր են հեռացվում, պատմական կոթողներ վերածվում։ Դրանք սկսվել էին դեռևս 44-օրյա պատերազմից հետո, երբ ադրբեջանական ուժերի հսկողության տակ անցավ Արցախի մի մասը։ Այդ ամենը առավել մեծ թափ ստացավ 2023 թվականին Արցախի վրա լայնածավալ վերջին հարձակումից և հայաթափումից հետո։ Տարբեր հաշվարկներով Ադրբեջանի վերահսկողության տակ է մի քանի հազար հուշարձան, այդ թվում եկեղեցիներ, խաչքարեր ու ամրոցներ։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Բրյուսելը հայտնում է, որ ի գիտություն է ընդունում Լեռնային Ղարաբաղից ռուսական զորքերի դուրսբերման մասին հայտարարություն։ Այդ մասին ադրբեջանական Թուրանի հարցին պատասխան հայտնել է Եվրամիության դիվանագիտական գերատեսչության խոսնակ Պիտեր Ստանոն։ Միևնույն ժամանակ Եվրամիության ներկայացուցիչը նշել է, Եվրամիությունը հավատարիմ է մնում Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղ գործընթացին աջակցելուն։ Ադրբեջանի նախագահի արտաքին հարաբերությունների գծով օգնական Հիքմետ Հաջիևը նշել է, թե ռուս խաղաղապահների վաղաժամ դուրսբերման մասին որոշումը ընդունվել է Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարությունների կողմից։
Ռուս խաղաղապահները Արցախում տեղակայվել էին 2020 թվականի նոյեմբերի 9-ին ստորագրված Երակոմ հայտարարության համաձայն և պետք է մնային այնտեղ 5 տարի։ Արդեն 3-րդ տարին է ապրիլի 19-ին նշվում է որպես հարկ վճարող օր։ Այս առիթով ՊԵԿ նախագահ Ռուստամ Բադասյանը շնորհավորական ուղեր ցեղել և նշել, որ պետական տոնացույցում հարկ վճարողի օր ունենալը նպատակ ունի արժևորել այն կարևոր ռազմավարական առաքելությունը, որ հարկ վճարողները ունեն պետության կյանքում։ ՊԵԿ-ի ուսումնասիրական կենտրոնում էլ այսօր ներկայացվել են հարկային ոլորտում սպասվող բարեփոխումները։ Մի փոփոխությունով պատարդի դարավ էլեկտրոնային դրամարկային գրքի վարումը, կամաց-կամաց ոնց որ գնում ենք թվայնացման և այդ համակարգն էլ տարիներ առաջ ներդրվել էլ էլեկտրոնային դրամարկի գիրքը, հիմա պարտադիր է դարը բոլորի համար։ Այդտեղ մի քանի խնդիրներ կա, ոնց որ այդ խնդիրները լուծման ընթացքում են, այդ դրամարկի գրքի վարման, ամիսը փակելու, ճշգրտումները կատարելու, այդ բոլորը կշտկվի։ Մարտի 21-ից վարչական պատասխանատվության վերաբերյալ գործերը էլեկտրոնային են վարվելու, թղթային եղանակով ծանոթություններ չեն լինելու, այդ հաշվարկները սահմանված ժամկետում չներկայացնելը կամ այլ պատասխանատվությունները, որոնք նախատեսված են հարկային պատասխանատվության տեսակները, վարչական իրավախ հաղթումների վերաբերյալ ծանոթությունները իրականացվելու է անձնական գրասենյակի միջոցով։ Այսինքն, եթե փոստով այն ժամանակ ստանում էինք ծանոթություններ, հրավիրում էինք վարչական վարույթի եւ այլն, մի հատ արձանագրություն կազմելու օրեր լինում, հետո գործի քննություն, հիմա այդ բոլոր ծանոթությունները տեղի ունենալու անձնական գրասենյակի միջոցով, դրա համար խնդրում եմ, որ անպայման հետևեք կամ պատասխանատու անձանց ասեք թող հետևեն այդ ծանոթություններին։ Նախատեսում է ունենալ էլեկտրոնային համակարգ 3 պետական մարմինների միջև՝ ՊԵԿ-ը, առողջապահության նախարարությունը եւ աշխատանքի սոց հարցերի նախարարությունը։ Երբ որ անաշխատոնակության թերթիկը բացվում է, այդ թերթիկը ավտոմատ արտացոլվելու է ՊԵԿ-ում, արտացոլվելու է միանգամից ձեր կողմից ներկայացվող եկամտային հարկի հաշվարկում։ Անհրաժեշտ հաշվարկները նպաստի հաշվարկման համար փոխանցվելու է միասնական սոց ծառայությանը եւ անհրաժեշտ գումարը, որը գործատուն պիտի ստանա, ավտոմատ փոխանցվելու է գործատուի հաշվի համարին։ Այսինքն այդ լրացուցիչ գործընթացներից բոլորս խուսափելու ենք, դա ամբողջը արվելու է մեկ միասնական հարթակի միջոցով։ Մենք հավաքական բոլորս եւ անհատապես մեզանից յուրաքանչյուրը հանդիսանում ենք մեր երկրի տնտեսական անվտանգության կերպումները։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս օրվա կապակցությամբ։ Քրեական ոստիկանության ծառայողները կասեցրել են առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցի ներկրման փորձ։ Մանրամասները մեր գործընկերների տեսանյութում։ Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները ստացած հերթական օպերատիվ տեղեկությունն իրացնին համագործակցելով Երևան քաղաքի կենտրոն եւ Նորքմարաշ վարչական շրջանների դատախազության, կենտրոն եւ Նորքմարաշ վարչական շրջանների առաջին քնչական բաժնի, ոստիկանության Սյունիքի մարզային վարչության, Մեղրիի բաժնի, ազգային անվտանգության ծառայության Սյունիքի մարզային վարչության եւ Սամանապահ զորամասի ծառայողների հետ։ Ապրիլի 9-ին Մեղրիի Մաքսակետ Երևան միջպետական ավտոճանապարհի 5-րդ կիլոմետրին Հայաստանի եւ Իրանի սահմանի չեզոք գոտում քարե Պատնեշին հայտնաբերվեցին առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցների փարունակությամբ 2 պատետ եւ 1 պարկ, որոնք դեռևս չպարզված հանգամանքներում 25 ճանապարհով փորձել էին իրացնել եւ ներկրել Հայաստան։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում նույն օրը երեկոյան կատարված դեպքի վայրի զնության ժամանակ հայտնաբերվեց 5 պատետ մարիխուանայի նմանվող տեղնականաչավուն չորացված բուսական զանգվածներով 4.63 կիլոգրամ ընդհանուր քաշով։ Սյունիքի մարզային քնջական վարչությունում կատարվող նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Նույն կազմով համագործակցության արդյունքում ապրիլի 12-ին նույն վայրում հայտնաբերվեց կպչուն ժապավեններով իրար կպցրած 2 փաթեթ։ Մեկը լցված էր մեթամֆետամինի նմանվող բյուրեղանման 110 գրամ զանգվածով, իսկ մյուսը մարիխուանայի նմանվող 612 գրամ զանգվածով։ Նշված տարածքում էր նաև 34-ամյա մի տղամարդ, որը նշված զանգվածները դեռևս չպարզված հանգամանքներում 25 ճանապարհով Իրանից ներկրել էր Հայաստան։ Այստեղ էր նաև նրա վարած Hyundai Accent մանկնիշի ավտոմեքենան։ Հանցագործությունը կատարելու անմիջականորեն ցակած հիմնավոր կասկածանքի հիմքով ժամը 1:55-ին տղամարդը ձերբակալվեց եւ մեքենայով անդերս տեղափոխվեց Մեղրիի բաժնի ձերբակալվածների պահպանվայր, իսկ մեքենան տեղափոխվեց բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Սյունիքի մարզային քնչական վարչությունում նախաձեռնված քրեական վարույթով կատարվում է նախաքննություն։
Նույն վարչության ծառայողները ստացած օպերատիվ տեղեկություններն իրացնելիս համագործակցելով ոստիկանության Արտաշատի և Կապանի բաժինների ծառայողների հետ ապրիլի 17-ին ժամը 22:45-ին Երևան Երաստ ճանապարհին գտնվող գազալցակայանում հայտնաբերեցին և ձերբակալեցին առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցներ ձեռք բերելու և իրացնելու համար հետախուզման մեջ գտնվող 27-ամյա մի տղամարդու։ Իր վարած Opel Astra մանկնիշի ավտոմեքենայով հանդերձ նա տեղափոխվեց նախ Արտաշատի, ապա Կապանի բաժին։ Ապրիլի 9-ից նա հետախուզում էր հենց Կապանի բաժնի կողմից խափանման միջոցը կալանք։ Հետախուզվող տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Իրանի Սպահան և Թավրիզ նահանգներում անցած գիշեր տեղի ունեցած պայթյուններից հետո իրավիճակը կայուն է։ Կանադայի արտաքին գործերի նախարար Մելանի Ժոլին էլ հայտնել է, որ այսօր մեծ յոթնյակի երկրները կքննարկեն Իրան-Իսրայել հարաբերությունները։ Ապրիլի 13-ից վիճակը անկայուն է այս անգամ էլ Իրանի և Իսրայելի միջև։ Այս գիշեր Իրանում պայթյուններ են լսվել, որոնք ըստ ամերիկյան աղբյուրների եղել են Իսրայելի պատասխան հարվածները ապրիլի 13-ին Իրանի կողմից Իսրայելի վրա իրականացված ԱԹՍ-ների և հրթիռային հարձակման։ Ըստ իրական աղբյուրների Սպահան և Թավրիզ նահանգներում պայթյուններից հետո իրավիճակը կայուն է։ Միջուկային օբյեկտները չեն վնասվել։ Իսրայելից պաշտոնական մեկնաբանություն դեռևս չկա։ Որոշ երկրներ դեեսկալացիայի կոչ են արել։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Շիսունակը ասել է. Սա զարգացող իրավիճակ է, ճիշտ չի լինի, որ ես ենթադրություններ անեմ, քանի դեռ փաստերը պարզ չեն դարձել, և մենք դաշնակիցների հետ միասին աշխատում ենք մանրամասները հաստատելու ուղղությամբ։ ԵԱԿ-ն էսկալացիան ոչ մեկին ձեռնտու չէ, այն ինչ մենք ուզում ենք տեսնել, այն է, որ ողջ տարածաշրջանում տիրի հանգստություն։ Իսկ Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լեյնը կոչ է արել զսպվածություն ցուցաբերել մերձավոր արևելքում հետագա էսկալացիայից խուսափելու համար։ Մենք պետք է հնարավոր ամեն ինչ անենք, որպեսզի բոլոր կողմերը զսպեն էսկալացիան այդ տարածաշրջանում։ Անհրաժեշտ է, որ տարածաշրջանը մնա կայուն և բոլոր կողմերը զերծ մնան հետագա գործողություններից։ Իրավիճակից ելնելով Իսրայելում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը հաղորդագրություն է տարածել, որտեղ մասնավորապես իր երկրի քաղաքացիներին հանձնարարել է դուրս չգալ այն քաղաքների սահմաններից, որտեղ գտնվում են ամերիկյան դիվանագիտական և հյուպատոսական հաստատություններ։ Անվտանգության նկատառումներից ելնելով Իրանի տարածքում Իսրայելի պատասխան հարվածների մասին հաղորդագրություններ ստանալուց հետո ամերիկյան պետական կառույցների աշխատակիցները եւ նրանց ընտանիքների անդամները պետք է սահմանափակեն անձնական պատճառներով Թել Ավիվի ագլոմերացիայի տարածքից, ինչպես նաեւ Երուսաղեմից ու Բեեր-Շևայից դուրս գալը, մինչև հետագա ծանոցում չլինի։ Հաղորդագրությունում ասվում է նաև, որ Իսրայելում անվտանգության ապահովման հետ կապված իրավիճակը մնում է բարդ և կարող է արագ փոխվել։ Այսօր էլ Իտալիայում կայանալի կարգգործնախարարների հանդիպմանը կքննարկվի Իրանին Իսրայելի ենթադրյալ հարվածի շուրջ ստեղծված իրադրությունը, որի մասին հայտնել է Կանադայի արտգործնախարար Մելանի Ժոլին։ Կանադայի արտաքին գործերի նախարարության աշխատակիցներն ինձ տեղեկացրին Իրանում գիշերը տեղի ունեցած պատյունների մասին։ Մենք ուշադրությամբ հետևում ենք իրադրությանը։ Այսօր առավոտյան մենք դա Իտալիայում կքննարկենք արտգործնախարարների հետ G7 նստաշրջանում։ Իրանի և Իսրայելի հարաբերությունները սրվեցին այն պահից, երբ Իսրայելը մեղադրվեց Իրանի հյուպատոսարանի վրա հարձակման մեջ։ Այդ հարձակման հետևանքով զոհվել էր 13 մարդ, այդ թվում Իրանից բարձրաստիճան գեներալներ։ Զվարթ Ղազարյան, Հորիզոն։ Առայժմ այսքանը, կհանդիպենք ժամը 18-ին։